համեղ կարկանդակներ, ալյուր 1.5 բաժակ, հավի ֆիլե 2 կտորը անհրաժեշտ, այսինքն մոտ 300 գրամ, ձու 1 հատ, մածուն 1 բաժակ, սունգ շամպինյոն տեսակի 2 խոշոր հատիկ կամ 150 գրամ, գազար 1 հատ, սամիթ ու համեմ մի փոքր փունջ, բուսայուղ, շաքարավազ 1 թեյի գտալ, սոդա կես թեյի գտալ, սև և կարմիր պղպեղներ ու աղ։ Միջուկի պատրաստման եղանակը։ Սունգը խոշոր քերել և բուսայուղով տապակել։ Ավելացնել նաև քերած գազարը։ Միասին տապակել 1-2 րոպե։ Այնուհետև վերցնել կրակի վրայից և ավելացնել մանր կտրատված հավի եփված կրծքամիսը և մանր կտրատված կանաչին։ Համեմել աղով, սև և կարմիր պղպեղներով և ցանկության դեպքում խմել լիսունելիով։ Եվս 1 անգամ խառնել, որից հետո սառեցնել։ Խմորի պատրաստման եղանակը։ Խորը տարայի մեջ լցնել 4.5 ճաշի գտալ մածուն և այն հարել 1/2 թեյի գտալ սոդա ետ միասին։ Այնուհետև ավելացնել ձուն, եւս 1 անգամ լավ հարել։ Համեմել շաքարավազով և աղով։ Լավ խառնելուց հետո ավելացնել 1 ճաշի գտալ բուսայուղը։ Այնուհետև քիչ-քիչ ավելացնել ալյուրը և ստանալ փափուկ ձեռքերին չկպչող խմոր։ Գունձևավորել և թողնել, որպեսզի այն հանգստանա։ Այնուհետև գունդը բաժանել 4 հավասար մասի, միջուկը նույնպես։ Առաջին գունդը ձեռքով մի փոքր բացել, ափսեի չափով։ Կենտրոնում տեղավորել միջուկը։ Խմորի եզրերը հավաքելով ամրացնել իրար, այնուհետև շրջել ու գրտնակի օգնությամբ մեծացնել։ Չոր և տաք թավայի մեջ տեղավորել կարկանդակը։ Ծածկել կափարիչով և եփել յուրաքանչյուր կողմից 2-3 րոպե։ Կարկանդակները պատրաստ լինելուն պես յուրաքանչյուրի երեսին կարակ կամ բուսայուղ կսել։